Արոնայք Բարևձես, Բարիկալոստ Հայաստանը Ֆրանսիայի դեսպանություն։ Nous accueillons aujourd'hui Georges Kepenekian, que vous connaissez naturellement. Այսօր մենք ուրեմն ընդունում ենք պարոն Ժորժ Կեպենեկյանին, որին բնականաբար բոլորը ծանոթ եք։ Vice-président de la métropole, premier adjoint au maire de Lyon. Մետրոպոլիոնի փոխնախագահ, Լիոնի փոխքաղաքապետ, que j'ai le plaisir d'accueillir pour la 3e fois en Arménie. Որին Հայաստանում հյուրընկալելու երրորդ անգամ հյուրընկալելու պատվին եւ հաճույքին արժանացել եմ ես։ Puisqu'il était venu l'année dernière pour relancer sur de nouvelles bases la coopération entre Lyon et Yerevan. Որովհետև անցյալ տարի Հայաստանում էր նպատակը առաքելության Երևանի եւ Լիոնի միջև համագործակցության նոր հիմքերը դնելն էր։ Visite qui avait été suivie d'une révolution, comme chacun s'en souvient. Իմիջայլոց այդ, որին ուրեմն հաջորդեց, ինչպես բոլորն են հիշում, հեղափոխություն Հայաստանում։ Monsieur Kepenekian était revenu au mois d'octobre pour le sommet de la francophonie. Պարոն Կեպենեկյանը նույն տարվա ընթացքում հոկտեմբերին ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի առիթով եւս Հայաստանում էր։ Et aujourd'hui, Monsieur Kepenekian est à Yerevan. Vous parlez en français d'abord. Depuis le sommet de la francophonie à Yerevan, nous avons aussi à consolider ce travail dans la langue française. Կխոսեմ երևի թե հայերեն, մանավանդ որ ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովից հետո մենք որոշեցինք ամրապնդել այս իրողությունը եւ երևի թե ֆրանսերեն լեզվով։ Երևի կխոսեմ նաեւ։ Merci donc, Monsieur l'ambassadeur, pour votre présentation. Շնորհակալություն, պարոն դեսպան, ներկայացման համար։ Et effectivement, le but de ce déplacement est de préparer les assises de la coopération décentralisée, dont les dernières ont eu lieu à Yerevan en 2016 et dont la suivante est 3 ans après en France, et c'est Lyon qui a été proposé. Հիրավի, ինչպես դուք միանգամայն ճիշտ նկատեցիք, պարոն դեսպան, այս անգամվա այցիս նպատակը ուրեմն ապակենտրոնացված համագործակցության հավաքի նախապատրաստական աշխատանքներն են, միջոցառում, որի ուրեմն վերջին միջոցառումը տեղի կայացել է 2016 թվականին Երևանում, 3 տարի հետո, հիմա հերթը Ֆրանսիայինն է հյուրընկալելու ապակենտրոնացված համագործակցության հերթական համաժողովը, որը նախատեսված է այս տարվա աշնանը։ Depuis 1 an, les choses ont beaucoup changé. Հավասիկ մեկ տարի, այս մեկ տարվա կտրվածքով բաներ են փոխվել։ Vous l'avez dit, l'Arménie a vécu, je vais le dire moi-même, une véritable révolution dans son fonctionnement, dans ses choix, dans sa politique. Իր ընտրությունների, իր քաղաքականության, իր գործելակերպի մեջ Հայաստանն իսկապես հեղափոխություն ապրեց։ Et d'une certaine manière, dans le même temps, la France est aussi dans un changement important, pas de même nature, mais quand même qui nous amène à nous poser des questions dans les coopérations que les villes, les collectivités peuvent mener en dehors de notre pays. Եվ ինչ որ մի կերպ գուցե մի փոքր այն դրսևորումներով տեսանկյուններից Ֆրանսիան եւս հեղափոխական գործընթաց ապրեց, հեղափոխության մեջ գտնվեց, այնպես որ երևի թե հարկ պետք է լինի վերանայել այն համագործակցության հնարավոր եզրերը, որոնք գոյություն ունեն քաղաքների, համայնքների միջև։ La coopération dans cette forme s'est constituée après le tremblement de terre, nous le savons tous ici, et après 30 ans d'un travail plutôt de soutien, d'assistance, je dirais même d'humanitaire, nous sentons bien que, et déjà en 2016, qu'il faudrait penser la coopération d'une manière nouvelle. Նմանատիպ համագործակցության մեկնարկը երևի թե կհիշեք դրվեց 30 տարի առաջ պայմանավորված աղետալի երկրաշարժով եւ ընթացիկ տարիների ընթացքում ուրեմն եղան ամենատարբեր տեսակի օժանդակություններ, աջակցություններ, բայց մեր պատկերացմամբ դեգոնե 2016 թվականին Հայաստանում գումարված համաժողովից հետո հասունացավ խաղը եւ բոլորս սկսեցինք
ուրեմն հակվել այն գաղափարին, որ երևի թե հասունացել է ժամանակը նոր իմաստ տալ նմանատիպ համագործակցության։ Nombre de villes françaises, 26 de mémoire, se sont jumelées ou ont passé des conventions avec des villes d'Arménie pour essayer de les soutenir, de les aider au développement, et cela a produit bien entendu un certain nombre de résultats qu'il faut acter. Շատ քաղաքներ, եթե ես չեմ սխալվում, ֆրանսիական 26 քաղաքներ Հայաստանում գտան ուրեմն իրենց քույր քաղաքներին եւ այդ ժամանակահատվածում նրանք ուրեմն առաջարկեցին, բերեցին գործուն մասնակցություն, աջակցեցին քույր քաղաքների զարգացման գործընթացներին, այդ թվում նաեւ մի շարք համաձայնագրեր աջակցության եւ համագործակցության ուղղվածությամբ ստորագրվեցին այդ ընթացքում ֆրանսիական եւ հայկական քաղաքների եւ կամ համայնքների միջեւ։ Cette forme de fraternité et de fraternité retrouvée pour grand nombre de personnes de la diaspora, eh bien, et je crois aujourd'hui n'est plus à questionner, elle existe, et ceci me permet, je l'évoque souvent, de dire que nous quittons une période romantique pour ouvrir une nouvelle ère qui serait plus concrète, plus pragmatique et plus tournée vers le futur. Եվ ամեն դեպքում եղբայրության այս դրսևորումը իհարկե երկար սպասեցնել չտվեց տալու համար իր ուրեմն ակնկալվող պտուղները դեպի Թուրքի ներկայացուցիչների համար, բայց այդուհանդերձ ամեն դեպքում հասունացել է ժամանակը, երևի թե պետք է այդ ռոմանտիզմի ժամանակը արդեն կարծես թե մնացել է հետևում, եկել է ժամանակը ավելի կառուցակարգված, ավելի պրագմատիկ ուրեմն մոդելներ դրսևորելու նմանատիպ համագործակցությանը։